Բարի օր, հարգելի ընկերներ, ուրեմն Լենցովի հետ հանդիպման մասին է զորուցը գնալու, ճիշտ ասած այս հանդիպման վերաբերյալ, քանի որ շարժի նախաձեռնող շարժման, ժողովրդական շարժման նախաձեռնող խմբի անդամները արդեն ներկայացրել են այդ ապաշրջակ փակման շարժման պաշտոնական էջի վրա, Եվ հակիրճ ամեն ինչ ներկայացրած էր, ճիշտ ասած այդ այո այդ բանակցությունները գնացել են հանդիպում մտևել ավելի քան 2.5 ժամ եւ ավելի երկար կտևեր, եթե կողից չընդհատեին, որ ուզում եմ ասեմ, այն հիմիկ վազորոշները, որ գնումա, որ հրապարակն է բանանում տարածում, իբր այդ բանակցությունների նման չեն, ոչ Այո, մենք գնացել ենք դե ոչ թե ռուս խաղապահների հրամանատարությանը հաջելի հարցեր ներկայացնենք, մենք ներկայացել ենք այն ինչ որ կա եւ բավականին տևողական եւ միգուցե նաեւ թեժ զրույցներ բանակցություններ գնացել եւ Սրա մասին կցանկանայի ներկայացնել ինչու, որովհետեւ աղմուկը ավելի շատ է, քան որ պատկերացնում ենք։ Երկու բառով Պահանջի ինչումն էր, որ ռուս խաղապահները կամ պետք է իրենց գործը կատարեն, կամ էլ իրանք կամ փորձենք մենք պատրաստենք ամեն ձև, դա իրենց ասվել է, որ աջակցենք ինչով, որ կարող ենք ինչով, որ պետքնա միասին այդ հարցերը լուծենք, եթե ոչ, ապա ռուս խաղապահները պարտավոր են հայտարարել, որ իրենք ի վիճակի չեն իրենց վերաբերած պարտականությունները լիարժեք կատարեն։ Սա հենց ընդհանուր իմաստը, եթե կարճ խոսենք։ Եվ լսել իրանց պատասխանները, իրանց պատասխանները կոնկրետ շրջափակման վերաբերյալ նա էր, որ այդ հարցը արդեն հասել է միջև Ռուսաստանի Դաշնության նախագահ եւ այնտեղ ինչ որոշում կայացվի, այստեղ էլ մենք դա կատարելու ենք եւ հարցը քանի որ այնտեղ արդեն դեղ է քննարկումների գնում ամենաբարձր մակարդակով, սա էլ կոնկրետ, որ ասում է, եթե չերկարցնենք այդ բանակցությունների ընթացնող ռեզուլտատը։ Բայց դե, քանի որ 2.5 ժամից ավել բանակցությունները տեղի ունեցել, կցանկանայի որոշ բաներ էլ պարզաբանենք, որպեսզի այդ աղմուկը եւ այդ սուտի լուրերը, որ սկսել են տարածել ընդհանուր միջև Հայաստան հալարատվականների մակարդակով, իրանց միջոցով, որպեսզի չխախտեն ընդհանուր իմաստը այդ գործներության։ Ուրեմն, բնականաբար մեզ ակնկալիքները չի էլ եղել, եմ ասում, վաբլակախ Նիլիտային, որ ասենք հեսա կմտնենք հենց Լենցովի հետ, որ խոսենք, միանգամից ճանապարհը բացվելու է, կամ հենց Լենցովը դուրս է գալու հայտարարի, որ ռուս խաղապաները ի վիճակի չեն։ Բայց դե, խնդիրը նրանն է մեր, որ պահանջը դրվել է եւ հարցերը ներկայացվել է։ Այդ առումով հավաքի բան շարժումը այդ խնդիրը լուծել է եւ իր նպատակին հասել։ Այո, այդ պահանջի միջև հիմա կա։ Ինչի մասին էր զրույցը։ Երկար, բավականին երկար մեզ առաջինը հենց այդպես էլ իրաց ներկայացվել է, որ ռուս խաղապահների միջոցով օգնությամբ Հայաստանի տարածքում դրոշ է տեղադրվել, ավելի կոնկրետ ասել են, որ ռուս խաղապահները ապահովել են Ադրբեջանի զինվորների անվտանգությունը, որպեսզի նրանք այդ Ադրբեջանի դրոշը բարձրացնեն կամուրջի վրա։ Ինչպես է դա արվել, հենց այդպես էլ արվել է, որ նույնիսկ դուք, պարոն գեներալ, իջել եք այնտեղ ջիպերով, BTR-ը քաշել եւ բնականաբար, եթե ռուս գեներալը կայնազդե, ոչ մեկ չի կարալու այդ ուղությամբ կարակի։ Եվ այդ պահին էլ ադրբեջանցիները իրանք իրանց դրոշն են բարձրացրել եւ երկար մեզ ներկայացնում էին, որ դա այդպես չի, որտեղ շատ երկար բանակցություն է վեճերատեղի ունեցել եւ նույնիսկ իր առաջարկը, որ այբերեք սահմանից 120 մետր աջ եւ ձախ Ադրբեջանը իր դորոշը, Հայաստանը իր դորոշը, եւ ստեղ ընդհատել ենք, որ հա եւ Ադրբեջանը հիմնավորել է դա այնպես, որ սա իմ կամուրջն է, մենք էլ ստեղ դորոշ ենք բանանում, բարձրացնում, բայց ստեղ արդեն ստիպված էինք ընդհատել, որ ու ասենք, որ իրանց դե կամուրջ չունեն, իրանք իրավունք ունեն կամուրջի տակով անցնել, իսկ այն կամուրջը դա ձեր վերահսկողության տակ է Եվ բավականին երկար եւ ինքը ներկայացնում էր տեղի այդ վեճը, մենք այսպես պատասխանել ենք իրեն եւ ասել, թե ինչքանով ա ընդհանրապես ռուս խաղապահներին վայել, ընդհանրապես ռուսական բանակին վայել, որ ռուս
Ռուսական բանակի զինվորը ադրբեջանի ֆլագի տակ դրոշի տակ կայնած պետքա իր ծառայությունը վարի, ծառայությունը շարունակի։ Ինչ վերաբերում է հակառուսականի եւ այլն, որ ասում են, այ դե հակառուսական թիմա, իմ կարծիքով նույնիսկ ռուսներին ա եղել պարզ, որ ստեղ չկա հակառուսական թիմ, որ ընդհանրապես իրականում ռուս ազգին մեծ հարգանքով ենք վերաբերվում, բայց դե այո, մենք ունենք խնդիրներ եւ մենք ունենք կոնկրետ հարցեր, պահանջներ, դժգոհություններ ռուսաստանի ղեկավարությանը, սա մենք չենք տակ ծրել։ Հենց եւ այ այդ որ ասում են լենցով ասելա, իբր ինչի՞ չեք Հայաստանին դիմում, այո եղելա, որ բա Հայաստանի իշխանությանը ինչի՞ չեք դիմում։ Մենք ասում ենք կոնկրետ, որովհետեւ Ռուսաստանը այն երկիրն է, որը որ ինքը հայտարարելա, որ միակ երաշխավորն է տարած խաղաղության երաշխավորն է տարածաշրջանում, միակը Ռուսաստանն է։ Հիմա եկել ենք այդ միակը երաշխավորների հետ ենք խոսում, սա չի նշանակում, որ շարժումը Հայաստանի իշխանությանը կառավարությանը հարցեր չունի իրականում, բայց դե հիմա հոչ ենք գնացել Լենցովի հետ հանդիպենք, խոսենք Հայաստանի իշխանությունից, Լենցովի հետ հանդիպել ենք, որպեսզի խոսենք նոյեմբերի 9-ից, որը որ իրանց անմիջական պարտականություններն էր, եւ բավականին երկար ու տևողական զորուց ա գնացել։ Մենք ամեն ինչ ներկայացրել ենք, որպեսզի իմաստով ինչումն է, որպեսզի իրանք հասկանան, որ մենք ստեղ խոտ չենք արածում, եւ նույնիսկ այդ խաղերը, որ այդպիսի վտանգավոր ծրագրեր եք անում, եւ մենք 4 զոհ ենք ունենում, մենք նրա համար, որպեսզի մեր ազգային ժողովը դուրս գա հայտարարություն անի եւ Վաշինգտոնում բանակցությունները խաթարի, պադրիվնոյ գործովանի, մենք սա բոլորը իրենց ներկայացնենք, որ իրանք էլ իմանան, որ ստեղ իրականը մենա, եւ ինչ էին ասում, որ ձեր ազգային ժողովի հետ խոսալուց նման խնդիրներ, հարցեր չի առաջանում, մենք էլ կոնկրետ ասենք, որ այդ ազգային ժողովի կուսակցությունը ծալել ենք, դրել պատները, թիմայել ենք, քշում ենք, դրա համար չի առաջանում։ Եվ բավականին կոնկրետ հենց իրանց պարտականությունների, իրանց գործողությունների մասին նույնիսկ կոնկրետ ասել ենք, մեզ ապահովեք, գնանք այդ միջանցք, մենք բանը այդ հարցերը ընդեղ լուծենք, եւ այսպես շարունակ շատ իրանք էին հարցնում, բա դուք ինչ ուզում ան առաջարկեք, պատկերացնում, կոնկրետ ասել ենք, «Приводится в боевую готовность Каспийская флотилия, боевую готовность номер один». И звонок из Кремля в Баку решит все вопросы. Чек узум эт чанапаров, дзер герагуин храманатара, инк на хоск твел, ев ира гарантианеро венк, менк мэр антаник нерё берел аштер. Ев ет пор асален аржанапатив кянкен коненалу, ет пор мэр антаники антамнери, ет пор мэр канас мэр хоц, Թշնամի ոստիկանն աստուգում, դա ոչ մի արժանապատվության, մեր համար դա արժանապատվություն չի, դա մեր արժանապատվությունը վեք դուք արդեն խաղը։ Այսպես ու այսպես շարունակ, եւ հենց իրանց էլ ներկայացվել է, որ դուք ուզում եք ամեն ձև մեղավորը մեզ հանեք, բայց իրականում դա այդպես չի, իրականում այնպես է, որ 30 տարի մենք ծառայել ենք Ռուսաստանին, եւ Հայաստանը իր ամբողջ ունեցվածքը, իր ժելեզնե դարոգաներից սկսված ցանցերով, ռուդայով, հանքով, ամեն ինչով մենք նվիրել ենք Ռուսաստանին եւ ծառայել ենք այդ պետությանը, այն պայմանով, եթե այս պատերազմի մեջ Թուրքիան խառնվի, Ռուսաստանը պետքա կայնեցնի Թուրքիային։ Բայց իրականում տեսել ենք այն, որ Ռուսաստանը Թուրքիայի հետ մեկտեղ է այս գործողությունը արել, որն էլ Շայգուն կոնկրետ հղումն էլ տվել ենք, որ Ղազախստանի հետ հերոստատեսությանը կոնկրետ ասել է, դա բալասավմեսնա է, Թուրքիայի օպերացիա по Ղարաբաղը ոչին նեպրաստայա օպերացիա։ Եվ ասելիքներս, այն ինչ որ հարգելի արցախցիներ, հայերի հայրենակիցներ, հայերը, որ մտահոգված է կամ այն ինչ որ շատ խոսվում դրա մասին համացանցում եւ այլն, այ այդ հարցերը կոնկրետ սա ներկայացվել է եւ հիմնավոր զրույց ա եղել, այո, միգուցե իրանց համար ոչաճելի, մեր համար էլ նույն ձև, բայց դե զրույցը կայացել է եւ ինքը այդ տեղողականությունը հենց այն չապաննա նշмарնա, որ ինքը եղել է նաեւ ռուսների համար բովանդակալի զրույց, թող իրանք էլ որ իմանան, որ ստեղ ազգային ժողովի մակարդակով չի ավարտվում արցախցիների գիտակցությունը, այսքանն է արվել։ Եվ լավ, որոնք են այստեղ Ելման ճանապարհ, այս վիճակից Ելման ճանապարհ, ուրեմն հարգելի արենակերսներ, իրականում մենք այդ որ տեսել ենք, որ
bana mer hay artsakhtsineri et Ադրբեջանի դորոշի տակով անցնում են, դա մեր համար, մեր նամուսի, մեր պատվի համար բավական պետք կլիներ, որ մենք սաղս դուրս գայինք, գնայինք այդ կամուրջում մաքրեինք։ Բայց դե մենք դա չենք արել։ Հիմա գործը հասնում է Ստամոքսի։ Ադրբեջանը կոնկրետ հայտարարել է իր նպատակը, որն է եւ իր լրատվականներով եւ իր կալիբրազը հետ հայտնի։ Բանով տեսահոլոկա ուակով, թե ինչպես է մեզ վայրի կատուների հետ համեմատում եւ թե ինչպես է փորձում մեզ տնական փիսիկ սարքի։ Այսինքն ուզում աբերի բանի այդ լրի շրջափակման միջոցով սովի եւ այդ սովով արդեն սկսի թելադրել իր պարտական իր կամքը, բայց դա ասեմ, այս այլ այն պահնա, որ Ալիևը արդեն իրոք որ համահանում է եւ դա իր ամոթ չի ստացվելու։ Ինչ ուզում ալինի, Արցախ ոչ մի այլ տեղից, բացի Միջանցքից, բացի Հայաստանի կողմից ոչ մի մթերք չի մտնելու։ Մենք թույլ տա չբիլիտանք ու թույլ չենք տալու, թույլ չենք տալու։ Եվ մեկ-մեկ էլ որ դեպքեր ալնամ, դա ավելի լավ է մեր այդ խանութի աշխատողներն էլ, դա կարող է պատահի մի ռուս խաղապամիզին, որ Շուշիից մի բան էսի երշիկա բերել, ստեղ վաճառումը, պետք է ուշադիր լինեն այդ նման բաները, վախտին ներկայացնեն ԱԱՑ-ը եւ նման ապարանքները չվերցնեն վաճառեն, թե չէ վաճառում են հետո նկարում գցում ինտերնետին, չան այդտեղում պետք է պարզվել, որտեղ է սակալի ու արգելա փակվել։ Եվ ինչիա բերելու սա, ուզած թե չուզած։ Հիմա եթե չեն գնացել, ասում եմ, այդ իրոք մեր բոլորիս պատվին ա կպնում, որտեղ կապ չունի թե ով ա անցնում, ոչ թե իր պատվի արսնա, սա բոլոր 150,000-ի եւ 10 միլիոնի պատվի հարցն ա, որ մենք պետք ա թույլ չտանք այն վիճակը, որ մենք թուրքի դորոշի տակով ենք անցնում։ Բայց դե եթե պատիվը եւ այդ ցեննիսնի խնդիրները դաստատիչնի եսիմ ուժ չտվեցին կամ չկողնորոշվեցին, ուրեմն մեր Ստամոքսի որ այնքան են աշխատելու, որ ուզած չուզած գնալու ենք մի օր այդ ճանապարհը բացենք, ու այդ ճանապարհը բացվողնա այլ տարբերակ էլ չունենք, ինչքան էլ որ սպասենք, թե չէ տենց բան կա, որ ասում են, դե կարող է բերելու են հասցնեն սովի, ուրեմն ասեն, ՄԱԿ-ի, ՕՆ-ի, պաշտոնական տվյալներով օրեկան աշխարհը 15-20,000 մարդ համահանում սովից, 15-20,000 մարդ օրեկան, այսինքն 10 օրը մի ամբողջ Ղարաբաղ վերանում, դրա համար եթե հույսները դրա վրա եք դրել, մի դրեք ու կգա կպահը, որ այո, Ստամոքսը մեզ ստիպելու է կանգնենք, համախմբվենք, մի քիչ էլ այն ուղեղների զոր տանք ու այս հարցի լուծումը տանք, ոչ թե մտածենք չգիտեմ ինչ ուտոպիաների մասին, ինտեգրացիայի, բառացի ոչ ինտեգրացիայի, բայց դե այն ինչ որ որոշ քաղաքական ուժեր նպատակներ ունեն, թե հետները կարալու են լեզու գտնեն ու այլ ճանապարհով տանեն, ոչ մեկի մոտ ոչ մի բան չի ստացվելու, ճանապարհը մեկն է, մենք գնալու ենք մեր անձամբ, մենք այդ ճանապարհը բացենք եւ սա ստացվող գործ է, անհնարին ան դեմի 100,000 Ղարաբաղցի հավաքվի ու այդ գործը չստացվի, ամբողջ աշխարհը թափվելու ան դե եւ իրավական բոլոր հիմքերն էլ մեր ձեռն են, ու Ադրբեջանը սրանա ոչ մի բան չի կարալու անի, ոչ մի բան, ոչ կարալու 100,000 դեկոտորի, ոչ կարալու 100,000 բերման ենթարկի, ձեր բակալի, ոչինչ չի կարալու անի, եւ իրականը մեզ վիճակից դուրս գալու համար շատ պարզ քայլ է պետք, այդ քայլն է պետք անել, բայց դե սպասենք հիմա, որ կգա այդ վերջի հիասթափությունը, որ սպասում են հեսա Ռուսաստանի ղեկավարը այդ հարցը կլուծի, հեսա մի հատ կտեսնենք, որ դա չի լուծում, մի քիչ հետո էլ որ արդեն իրոք Ստամոքսը սեղմի, այն վաղը արդեն մենք դուրս ենք գալու պայքարի, ու մի ասացված եք, ասում գալոդնի վсіգда падеждаից ստովա։ Այս առումով եւ բացի սրանից հարգելի արցախցիներ, կարող եմ ասել, որ Արցախի համար ռեալ ճանապարհ ապացվում եւ շանսեր ապացվում, որ Արցախը իր նպատակին հասնելու է, եւ Արցախի հարցը որոշվելու է ըստ սամապրիզի ինքնորոշման շրջանակներում, բայց դե սա ուղղակի կարճ ակնարկ այսօրվա ու այս շաբաթվա նորություններից, որ այո, հաշվի առնելով միջազգային այդ դաշտը եւ այդտեղ ընթացող գործնեությունը Արցախի վերաբերյալ լավ էլ բարենպաստ պայմաններ է ստեղծվում, միայն թե Արցախի ազգային ժողովը, Արցախի իշխանությունները սաղ չփչացնեն,
Եվ մեր խնդիրն է ակտիվ լինել դաշտում, իրականը մեր դաշտում ակտիվ լինել ինքը հոգեբանական ճնշում է, և դա կարևոր հարց է։ Մի ասեք, բա որ խոսում ենք, ինչ ասում, կամ որ կոմենտ են գրում, ինչ ասում, դե գոնե այդ արեք, եթե տեղներից դեռ չեք շարժվում։ Բայց դե ասելիքս այսքան է, մի ինքջվեք, այո, ծանրավիճակը, այո, ճշնամի փորձելու ավելի ծանրացնի, բայց իրան տարբերակ չունի, ինքը պարտվելու է, վերջը վերջո, և Արցախը իրան նպատակին հասնելու է։ Շնորհակալություն, հաջողություն, կապի մեջ եղեք ու կեղծ բորերի մի տրվեք։